Madre Shimmerer. Madre Shimmerer, verme. Vorbete, zor papa unii maxas. Zgeșa povumem. Of povumina cimerum. Povă mahine la haftum. Լաց ես լինում։ Հա, բոլս։ Մորդ հիշեցի։ Հենց մորդ հիշում եմ, լացս գալիս է։ Ըստե չլեր մի հատ հոտքաշի։ Ես դու չի ես եկել նորից, առավոտ չի, ստեղ բլա։ Հա, պապ, չգալ չէի կարող, որովհետև ծուրի մածություն է եղել։ Ես քեզ սխալ ինֆորմացիա եմ տվել, սպան եղբայր չունի։ Ինչ ասում է։ Պապ, տեսպան խմածեր ու չեր հասկանում ինչ է խոսում։ Էդ ինքն է քեզ ասել։ Հա, ես զանգեցի իրան, հարցեր տվեցի, ինքն էլ բարկացավ ու ասեց, որ խմած է եղել ու իր ոչ մի ասածը իրականության հետ կապ չունի։ Լսի, բանես, դու իրան չես ասել, որ այդ մասին ինձ պատմել ես։ Չէ, պապ, եկել եմ քեզ խնդրեմ, որ մոռանաս ասածս ու որ սպայական չի չեն գնի։ Ոայ, բայով պատես, երկե չի գնի, համարի, որ ես չեմ են լսել։ Մերսի պատճան։ Բայց մի բան պատես, այդ նշանացի տասատող մի կիչ քիչ խմի, ամել մեկ երկու տեղ խմելով կարող էլի տենց էշ էշ տուստա, վերջում ընկերոջը սանունը կետնով տա, լավ չի։ Չէ պապ, սպան այդ մարդկանցից չի ուղակի, չգիտեմ էր իր այդ ինչ էր կատարվում։ Որ սուտ լիներ դա տենց ոտք ու ձեռք չեր ընկնի։ Դե մի քիչ կասկածներ ունեի, հաստատվեցին։ Նյուրիկի տաղուն է պետք գտնել, էն էլ շատ շուտ։ Ոգ։